Նախ շնորհակալ եմ տիկին Վարդանյան այս խորագրով քննարկում կազմակերպելու համար։ Իրապես այսօր անգամ այս քննարկումներն են որոշակիորեն թիրախավորում նպատակահարմարության տեսանկյունից, բայց ես համոզմունք ունեմ, որ առաջին հերթին մեր քննարկումները իրազեկող եւ մարդկանց ինչու ոչ նաև սթափեցնող նպատակ են հետապնդում եւ փոքրիկ brainstorm-ներ են նաև ինքներս մեզ համար գտնել այդ մեխանիզմները։ Տեսեք, իրավունքի վախճանը բավականին տագնապային խորագիր է, բայց արտացոլում է այն իրականությունը, որում այսօր գտնվում ենք։ Ու այո, իրավունքի վախճան է, երբ կան թղթին տրված գեղեցիկ ձևակերպումներ, երաշխիքներ իրավունքների եւ ազատությունների, բայց պրակտիկայում, գործնականում այդ կապը խզվում է, բևեռացում է տեղի ունենում պրակտիկ դրանց երաշխավորման եւ թղթին տրված լինելու համար։ Մի կարևոր մեջբերում անեմ, օրինակ 2015 թվականի սահմանադրական բարեփոխումներից հետո մեր մարդու իրավունքներին նվիրված գլուխը սահմանադրության Եվրոպայի լավագույն օրինակներից մեկն էր համարվում միջազգային գործընկերների կողմից։ Իսկ տեսեք, պատահական չէ նաև, որ երկրում ժողովրդավարության, հենց իրավունքի երաշխավորման կարևորագույն չափորոշիչը համարվում է երկրում իրականացվող ընտրությունների որակը եւ այդ մանդատը, ընտրությունը, որը իրականացնում է ընտրական ակտիվ իրավունք ունեցող քաղաքացու կողմից, որը եւս պատահական չէ, որ հենց ընտրելու իրավունքն է ակտիվը համարվում, որովհետեւ հենց ընտրողի միջոցով է իշխանությունը ձևավորվում, տալիս է տվյալ քաղաքական ուժին, որը ընտրվել է, իշխանություն, իշխանության նկատմամբ իրավունք, բայց շատ կարևոր արձանագրում է, որ սահմանափակվում է նրա իշխանությունը իրավունքի նկատմամբ։ Այս ճշմարտությունն է մեր երկրում խեղված։ Այսօր անգամ հանգրվանել ենք այն իրականությանը, որ դեֆիցիտ կա այդ տրված մանդատի, այս օրվա իշխանության լեգիտիմության դեֆիցիտ ունենք, ու այսօր այն քաղաքական ուժերը, որոնք հաղթահարել են նվազագույն շեմը, ընդդիմադիր քաղաքական ուժերը, նրանց բոլորի առաջնորդները անազատության պայմաններում են հայտնվել։ Սամվել Կարապետյանը, մեր Ուժեղ Հայաստան կուսակցության եւ դաշինքի առաջնորդը, արդեն երկարաժամկետ մոտ արդեն 450 օր է անազատության պայմաններում է գտնվում, հայ մեծանուն բարերարը, որը արդեն իսկ բնականոն չէր առաջին օրվանից եւ ակնհայտ են քաղաքական հետապնդման բացահայտ տարրերը, դե Բարգավաճ Հայաստան ընդհանրապես բացառիկ իրավիճակ էր մեր հասարակության համար, որովհետեւ օրը ցերեկով մի ողջ ուժ դուրս թողնվեց մարդկանց մոտ 60 հազար ընտրողների ձայներ առ ոչինչ արվեցին, բացառապես քաղաքական իշխանության նպատակահարմարությունից ելնելով, խախտելով հսկայական իրավական մեխանիզմներով, մանիպուլացնելով մի բան էլ նույն իշխանության ներկայացուցիչների կողմից քաղաքական ուժին թիրախավորելով եւ մարդկանց ու մասնագետներին, ովքեր դեմ էին գնում այդ գործընթացին, եւ վերջերս էլ արդեն Հայաստան դաշինքի առաջնորդի եւ ոչ միայն, հա, առաջնորդի, արդեն ընտանիքի անդամների բացահայտ հրահանգահավորման արդյունքում ապօրինի ու քաղաքական բնույթի կալանավորումները։ Այստեղ տեսեք, անգամ այնքան երեսպաշտության է հասել օրվա իշխանությունը, որ քաղաքական բանտարկյալ լինելու հանգամանքն է հարցականի տակ դնում։ Քաղաքական հիմնելով, որ միջազգային գործընկերները չեն հաստատել, որ մեր երկրում կան քաղաքական բանտարկյալներ։ Գիտեմ այդպես չի, բայց այդ հանգամանքը շահարկվում է ու բնավ այդ հաստատումների կարիքն էլ չկար, որ մենք համոզմունք ունենայինք, որ այդպես է, համընդհանուր կերպով տիկին Գալստյան նկատի ունեմ, որովհետև քաղաքական բանտարկյալները ԵԽԽՎ բանաձևը երբ որ սահմանվել է, դա հենց ներպետական գնահատման համար էլ սահմանում է, իսկ մեծամասամբ քաղբանտարկյալները մեր, ոչ թե 1, 2, այլ բոլոր 5 չափորոշիչների համատեքստում են քաղբանտարկյալ համարվում։ Եվ երկրորդ էլ քաղաքական բանտարկյալը դա եւ քաղաքական հետապնդումը դա այն իրողությունն է, երբ օրվա իշխանությունը երկրի քրեա իրավական նորմերը, ընթացակարգերը կիրառում է սեփական քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Իսկ կարծում եմ անգամ օրվա իշխանության ամենաբուռն համակիրը չի հերքի, որ այս բոլոր կալանավորումները պայմանավորված են միայն եւ բացառապես մարդկանց ընդդիմադիր լինելու հանգամանքով։ Եվ այստեղ է իրավունքի վախճանը արձանագրվում եւ ժողովրդավարության անկումը արձանագրվում, երբ գնահատում ենք օրվա իշխանության վերաբերմունքը ոչ թե իր համակրին, իր ընտրողին, այլ իրեն չընտրողին։ Իսկ մենք եւս մեկ կարմիր գծի հատում արձանագրեցինք, երբ երկրի վարչապետը կանգնեց եւ իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին ըստ էության կաշառակեր անվանեց։ Սա բացահայտ հավաքական վերաբերմունքն է օրենքի, իրավունքի նկատմամբ եւ կարելի է կատարել արձանագրում, որ մենք չունենք այդ սահմանադրական կայունությունը, սահմանադրությունը բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող հիմնարար փաստաթուղթը եւ ոչ միայն սահմանադրությունը, նաեւ մեր անկախության հռչակագիրը դարձել են քաղաքական խաղարկման առարկա, նաեւ արտաքին ճնշման, ինչը Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշումներով կարմիր թելով անցնում է, որ հենց երկրի ինքնիշխանության համար վտանգ է եւ անթույլատրելի վարքագիծ է։ Մենք արձանագրում ենք, որ ունենք խորհրդարան, ունենք խորհրդարանական կառավարման ձև, կա պառլամենտ, բայց չկա պառլամենտարիզմ, կա սահմանադրություն, չկա սահմանադրականություն եւ այս սև բևեռացումը այս երևույթների միջև գնալով խորանում եւ ընդգծվում է։ Իսկ ինչ կարող ենք անել, ինչպիսի գործիքակազմեր կա, ես հուսով եմ, որ իրավունքի վախճան խորագիրը ոչ թե կդառնա արձանագրում իրողություն, այլ ընդունենք սա որպես կոչ, որպես նախազգուշացում մեր հասարակությանը, որ այդ անտարբերությունը, որովհետև այո, նաև վախի մթնոլորտ ձևավորելով, նպատակը քաղաքական հետապնդումների այդ վախի մթնոլորտի ձևավորումն է, այդ վախի մթնոլորտի միջոցով մարդկանց իներտ պահելն է, մարդկանց ստիպել հրաժարվել իրենց քաղաքական հայացքներից եւ հակադրվել գործող քաղաքական իշխանությանը, սա ավելի է խորացնելու այս ճգնաժամային իրավիճակը եւ յուրաքանչյուր հաջորդ մարդ դառնալու է այս ամենաթողության թիրախը եւ սուբյեկտը։ Ու գնալով մարդիկ հասկանում ու գիտակցում են այս իրավիճակը, գնալով մարդիկ փորձում են ավելի դիմադրել եւ ամենաանտարբեր ապաքաղաքական քաղաքացուն էլ Հայաստանի Հանրապետության դուրեկան չի այս ամենաթողությունը, որովհետեւ կա գիտակցում, գիտակցում, որ այնուամենայնիվ ինստիտուցիոնալ անկում է մեր երկրում մի քաղաքական ուժի եւ կոնկրետ անձանց քաղաքական նպատակահարմարություն եւ իրենց իշխանության հարատևության արդյունքում մենք պետական ինստիտուտների ճգնաժամ ենք արձանագրում, հետնահանջ ենք արձանագրում մեր արժեքներից, որոնց հասել էինք տասնամյակների դանդաղ իրավունքի զարգացման մի շարք խոչընդոտներ հաղթահարելու արդյունքում։ Եվ հիմա տեսեք, այսօրվա իշխանությունը երկակի ստանդարտների, ընտրովի արդարադատության եւ իրարամերժ հայտարարությունների մի ցցուն օրինակ է։ Մի իշխանություն, որը ըստ էության հեղափոխությունը հաջողեց ընդամենը երկրի ղեկավարի իրարամերժ մեկ հայտարարության արդյունքում, որ երրորդ ժամկետ կգնամ, չեմ գնա եւ ըստ էության արձանագրեցին, որ գնաց, արդեն երրորդ ժամկետն էլ է սահմանազանցել եւ անգամ բառախաղ են դարձնում այդ իրողությունը այն դեպքում, երբ նախկին վառ ընդդիմադիր գործիչ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ ելույթներ ունի նվիրված անթույլատրելիությանը, հա, երրորդ ժամկետ գնալու ոչ միայն որպես խորհրդարանական կառավարում վարչապետ կամ նախագահական կառավարման ձևում որպես նախագահ, այլ ընդհանրապես երևույթին երկարաժամկետ իշխանության անթույլատրելիությունը, ինչը ես լիովին կիսում էի։ Եվ այդ բոլոր արժեքները՝ սուպեր վարչապետության համակարգ, որ քննադատվել էր, երրորդ, չորրորդ ժամկետ գնալու համակարգ, դատական իշխանության նկատմամբ վերաբերմունք, որ նույն ինքը կրկին վարչապետը հայտարարել էր, որ իրենք ըստ էության նշանակել են ու փոփոխել են 60%-ին դատավորների, այն մնացած 40%-ի մեջ էլ ըստ էության մնացել են մեծամասամբ դատավորներ, ովքեր իրենց համար շատ ցանկալի են եւ նախկինում կրկին բազմիցս քննադատված դատավորներ էին, այսօր կանգնում է խորհրդարանի ամբիոնից, կրկին թիրախավորում է դատական իշխանությանը արդարացնելու համար սեփական մի շարք ձախողումներ։ Այս իրավիճակում մենք նաև քննարկման առարկա պետք է դարձնենք, ինչպիսի խոցելի իրավիճակում է հայտնվել մեր դատական իշխանությունը։ Բոլորս դժգոհ ենք մեր դատավորներից, ստացվում է, թե ընդդիմությունը, թե իշխանությունը, Եւ արդյոք սա դատավորի համար չի ստեղծում այնպիսի երկակի իրավիճակ, որ դատավորը իրապես մի քանի անգամ ստիպված է որոշում դատավճիռ, դատական ակտ կայացնելուց մտածել, թե ում պետք է գոհացնի այդ դատական ակտը, երկրորդելով իր խիղճը, համոզմունքները եւ օրենքները, որոնցով պարտավոր է առաջնորդվել։ Իսկ դատարանը դա հենց ժողովրդի քաղաքացու այն հիմնարար վահանն է իշխանությունից, վերջին ըստ էության վահանն է։ Ու այո, Բարձրագույն դատական խորհուրդը, որը կոչված էր լինելու վահանը դատավորների, երաշխավորելու այդ անկախությունը, այսօր նրանց ճնշող մահակի է վերածվել։ Ու ամփոփելով, տեսեք, ինչպիսի իրողություն է, հա, շատ կարևոր մեջբերում տիկին Սողանը արեց երդվյալ ատենակալների ինստիտուտներին։ Այստեղ երևի թե քննարկենք ոչ թե դրա նպատակահարմարությունն է, որովհետև երկրորդ մի կողմ թողնենք, հա, որ այն ավելի շատ հարիր է անգլոսաքսոնական իրավական ընտանիքին, որպես կանոն ռոմանա-գերմանական իրավական ընտանիքում այն խառը ձևով է օգտագործվել, որպես կանոն մեր բնույթի փոքր պետություններում ավելի քիչ ցանկալի է, որտեղ սոցիալական կապերը շատ ավելի սերտ են եւ այլն, եւ ոչ կառավարելի։ Այստեղ ինչու է այս ինստիտուտը մեջբերում, այս հարցադրումը բարձրացնենք։ Իսկ այդ հարցադրման պատասխանը ինձ համար ակներև է, որովհետև չունեն ուրիշ առաջարկելիք սահմանադրական փոփոխության համար, չկա որևէ լուրջ ինստիտուցիոնալ առաջարկելիք, որը կհիմնավորի մեր սահմանադրության փոփոխության այս գործընթացը։ Ու եկեք հենց սահմանադրությունը քննարկման առարկա դարձնենք, որովհետև մեր իրավական անվտանգության ամենալրջագույն խնդիրը այսօր այդտեղ է զետեղվում։ Մեր հիմնադիր փաստաթղթերից հրաժարումը արտաքին սպառնալիքի ներքո։ Ու այո, իրենք քավ լիցի, որևէ մեկս չենք հերքում, որ 8 տարի իշխանության են եկել, 8 տարի օրակարգում ունեցել են այդ սահմանադրական փոփոխությունը, բայց ունեցել են սահմանադրական փոփոխությունը։ Նոր սահմանադրություն ընդունելու պահանջը Ադրբեջանի նախագահի հանրային պահանջին է երկրորդել, եւ իրենք իսկ արդեն այս 8 տարիների ընթացքում կա վարչապետի որոշում, որով սահմանվում են ժամկետներ, աշխատակարգ սահմանադրական բարեփոխումների արդեն 2 անգամ ձևավորված խորհուրդների, իրենք հաջողել են նաև իրենց իսկ ընդունած իրավական ակտի ժամկետները խախտել։ 2 անգամ ժամկետ է սահմանված եղել սահմանադրական բարեփոխումների հայեցակարգ ներկայացնելու, 2 անգամ ժամկետ է սահմանված եղել, որոնցից վերջինը 2026 թվականի հունիսի 30-ն էր, սահմանադրության նախագիծ ներկայացնելու, 2 անգամ էլ այս փաստաթղթերը չեն ներկայացվել եւ 8 տարի մեր հարկատուների հաշվին իրականացվող այս գործընթացի մարմնի գործունեության արդյունքում գեթ մեկ թղթին տրված դրույթ անգամ, հա, դրույթ, մեկ հոդված չի մատուցվել, թե իրենք ինչ են անում եւ ինչի մասին է։ Այս ամենը քաղաքական սպասարկելիք է։ Կրկին ասում եմ, վերջին օրերին արդարադատության նախարարը խոսեց սահմանադրական փոփոխությունների մասին ու ընդամենը երկու ինստիտուտի մասին է բարձրաձայնել, էլի դատական իշխանության համատեքստում, որը լրացուցիչ մտահոգությունների տեղիք է տվել։ Օրինակ, ասում են Բարձրագույն դատական խորհրդի ձևավորումը պետք է բացառեն այժմ ներկայիս կարգավորումը նախատեսում է նրանցից 5-ը նշանակվում են ազգային ժողովի կողմից, 5-ը դատարանների ընդհանուր ժողովի կողմից, պետք է բացառեն դատարանների ընդհանուր ժողովը եւ բոլոր 10-ն էլ անմիջական մանդատը կիրառելու նպատակով նշանակվեն խորհրդարանի կողմից։ Իսկ ինչու խորհրդարանի կողմից։ Որպեսզի կրկին միակենտրոնացնեն, միասնական մեկ քաղաքական ուժի կողմից ձևավորվեն։ Ինչպես օրինակ, իրենք անգամ 50% ձայն չհավաքած քաղաքական ուժ լինելով, անգամ մեր բնակչության ընտրական իրավունք ունեցող քաղաքացիների ձայների 1/3-ը չստացած քաղաքական ուժ լինելով, գալիս միանձնյա, միայն իրենց քաղաքական ուժի կողմից խորհրդարանում ընդունում են կառավարության ծրագիր եւ իրենց թույլ են տալիս հռչակել չորրորդ հանրապետություն։ Սա իրապես հակաժողովրդավարական, ապազգային ու հակաիրավական գործընթացներ են ու իրապես մեզ համար իմ գնահատմամբ ազգային անվտանգության խնդիրներ են, որին պետք է հետևողականություն դրսևորենք ու շղթայական է գնում։ Այդպես առաջնային հարվածի տակ է ընկնում քաղաքացու իրավունքը։ Ու այո, այդպես է այդ ամենաթողության միջավայրը ստեղծվում, որ սեփականության իրավունքը, մարդու հիմնարար իրավունքները կարող են ամենօրյա շահարկման, շրջանառության իրականացման թիրախ դառնալ։ Օրինակ, քաղաքացուն բացատրենք, հա, այն ինչ տեղի ունեցավ, օրինակ, Հեցի հետ Սամվել Կարապետյանի պարագայում, զուտ քաղաքական հետապնդման նպատակով մարդուց հսկայական ներդրումը եւ մեծ սեփականությունը խլեցին օրը ցերեկով։ Ինչ տեղի ունեցավ Գագիկ Ծառուկյանի հետ կրկին, հա, մարդու սեփականությունը հակաիրավական եղանակով ամենաթողության պայմաններում խլեցին եւ շահագործում են։ Դա նույնն է, ոնց որ դուք փողոցով քայլեք, մեկը գա ձեր պայուսակը ձեր ձեռքից խլի եւ մի բան էլ ձեզ կալանավորեն, որ ձեր պայուսակը խլել են ու դուք փորձում եք փորձել եք դիմադրել, հա, այդ գործընթացին, կամ խլել են, որովհետեւ դուք քննադատել եք իշխանությանը։ Դա լրիվ նույնական իրավիճակ է եւ յուրաքանչյուր քաղաքացի պետք է ունենա գիտակցումը, որ այո, գալու է իր հերթը, իր իրավունքի պաշտպանվածությունը եւ ինստիտուտները այնքան խեղաթյուրված են լինելու, որ անգամ արդեն ապաքաղաքական իրավիճակներում իր իրավունքը պաշտպանելու հնարավորություն չունենա։ Այնպես որ գործիքակազմերի տեսանկյունից ես գտնում եմ, որ այնուամենայնիվ մենք պետք է շարունակենք անընդհատ բարձրաձայնել եւ քաղաքացիներին մեխանիզմներով, կլինի դա հարցազրույցներ, նմանաբնույթ քննարկումներ, խորհրդարանի ամբիոն, արդեն մեր ընդդիմադիր ուժերը, իմ քաղաքական ուժը եւս արդեն ներկայացվածություն ունի խորհրդարանում, խորհրդարանական լսումներ կազմակերպել, միջազգային գործընկերներին ավելի հետևողական ու ավելի բազմակի ներկայացնել մեր երկրում տեղի ունեցածը, որովհետեւ ես համոզմունք ունեմ, որ այո, ավելի մանրամասն, ավելի բազմակի անգամներ ներկայացումը բազմաթիվ կապերով այնուամենայնիվ որոշակի արդյունք տալիս է, որովհետև այս իշխանությունը միակողմանի է ներկայացնում տեղեկատվությունը գործընկերներին։ Այս գործիքակազմերով պետք է այնուամենայնիվ խոչընդոտենք այս ձևավորվող ամենաթողության միջավայրին։ Շնորհակալ եմ։